Слумором сезу рейс, туса, туса. Тасу плюса, плюса, чапу курса. Слумором сезу рейс, туса, туса. Тасу плюса, плюса, чапу курса. Барев дзес, барев камнеш. Етерум норис гадик шоуна. Эсор ватеман, бежешки мод. Денацин карач. Ես բժիշկ ասում եմ, Տոտաղա ջան, ասում եմ, ես քո ռենտգեն նկարները նայում եմ, ու քո վրայի կոտրվածքները ավելի շատ է, քան թե այրվածքները, մետ ոնց հասկանա։ Մայց ցավը տանեմ, բա որ պաժարը ընկել, ապա կեքով են ինձ հանգցրել։ Ես բժիշկ եմ, ոբշեմ, լմադուս ասում եմ, կներեք ձեր կիններ ավարիա տվել, ասում եմ, հա բժիշկ ջան, ի՞նչ նորություն կա։ Ասում եմ, ցավը տանեմ, երկու հատ նորություն կա, մի հատ լավ, մի հատ վատ։ Որը ասեմ։ Ասում եմ, վատը ասա, բժիշկ ջան, վատը ասա։ Մորան Զերկինը դարել է հաշմանդամ։ Էլ ոչ մի տիպի բուժման ընդհանրապես տարբերակ չկա, ասում է։ Ոչ մի բան ի վիճակի չի անի, ասում է։ Պետք է իրան հաց տաք, ջուր տաք, տակը փոխեք, կրկեք տանեք զուգարան։ Ոբշեմ, ամեն ինչ պետք է դուք անեք, ասում է։ Ինքը ոչ մի բան չի կարող անի։ Ասում է, բժիշկ ջան, բայց այդքանից հետո լավը ո՞րն է։ Ասում է, ցավը տանեմ, կատակ եմ անում, մեռելա կնիկը։ Ես պարավետումը բժշկի մոտ ասում ատո բժիշ ճան ասում ա, մոտ ասեն ենց տարորինակ բաներ ա կատարվում, ասում ա ինչ ա կատարվում տատի ճան, ասում ա անընդհատ մոտ աս գազեր ա առաջանում, անընդհատ այդ գազերը բաց են թողում, բայց վապշե հոտ չի գալի ասում ա, բայց ժողովուրդը բողոքում են ասում ա, ինչ ինչ կլնի, ասում ա այ տատի ճան, ախր ոնց կարա հոտ չգա, ասում ա այ տղա ճան, ես խոսալու ընթացքում մի 10 անգամ բաց թողին գազերս, դու հոտ առար, ասում եմ լավ տատի ջան, հեսա քեզի դեղեր կնշանակեմ, ես տատին դեղեր ա նշանակում, ես տատին գնում եմ մի շաբաթ հետո գալիս, ասում եմ այ բալա ջան, այ հորը տասցուն մեռնեմ, էդ ի՞նչ դեղ տվիր, արա հոտ եմ հանում, շան հոտ ա գալի, խեղտվում եմ, ասում եմ տատի ջան, կարևորը հոտ առությունը բացվավ, հիմա ստամոքսի դարձերով կզբաղվենք։ Ասում է հայկական բժշկական ինստիտուտի գինեկոլոգիայի ֆակուլտետում ավելացրել են նոր բաժին, որը կոչվում է կարու ձև։ Ասում է իմանալով ներքին օրգաններից գները, ես հասկացա, որ շատ հարուստներ աշխարհ ունեմ։ Մե բժիշկին ծով ա նշանակել։ Մես նկար ուղարկեցի բժիշկ ընկերոջս ու բանից պարզվեց, որ բժիշկը գրել ասել պարացետամոլ։ Նա պորտալար չկա, ձեր բալիկը Wi-Fi ունի, շնորհավորում եմ։ Մա իմ պրակտիկայում դեռ այսպիսի բան չեր եղել։ Աշկա լուսանք պապային։ Ճիշտ նա սատաղայա։ Բժիշկ, ես ապրել եմ ուզում, ասում եմ, վերջացրա, ես քեզ գբուժեմ հետարի։ Ասում եմ, ախպեր, էլ եմ այդ քնից անկարող ենք ինչ իստե, որը որ դեր դրած։ Բժիշկների կենաց, ասում եմ, եկեք խմենք նրա համար, որ աղքատները երբեք չհիվանդանան, իսկ հարուստները երբեք չառողջանան։ Ատամնա բուժը։ Երբեք հոտ չքաշեք վիագրայից։ Խեղ ճանասնա բուժ, չի գանկեն մնաց։ Ասում եմ, հեսա հավի բուլյոն կտամ, գդզվես, ասում եմ, լավ չես այդ քնքի, դեղ ու թոխը մի։ Բժիշկ պետ չի, մի արա, չէ որ ես կմեծանամ և կգտնեմ քեզ։ Մի խոսքով էսքանը, չենք մոռանում բաժանորդագրվել ու չենք մոռանում սեղմել լայք։ Հաջողություն, մինչ վաղը։